Համար 12 հիմնական դպրոցում տեղակայված համար 31, Կոտորակ 11 ընտրատեղամասում գրանցված են 1748 ընտրող։ Ընտրական հանձնաժողովն աշխատանք սկսել է վաղ առավոտյան և ժամը 7:30-ին նախապատրաստական բոլոր աշխատանքներն ավարտված են։ Պատրաստ ենք ընտրության, սպասում ենք ժամը 8-ին, որ բացենք տեղամասը։ Երեկ կնքել ենք, կապել ենք, հարյուրական կապել ենք, հաշվել ենք, չհրկիզվող պահարանում դրել ենք, հանձնել ենք մեր ոստիկաններին, առավոտյան մեր հարգարժան ոստիկանը բոլորիս ներկայությամբ բացել ենք, տեսել ենք, որ ամեն ինչ նորմալ է։ Տեղամասում դեռևս երեկ գրանցվել է ավագանու թեկնածուներից մեկի վստահված անձը։ Մեջլումյան Սոնայի վստահված անձն է եղել ներկա, մեր աշխատանքները ինքը տեսել է։ Ուղիղ ժամը 8-ին ոստիկանության աշխատակիցը բացում է ընտրատեղամասը։ Նապոլեոն Ղարիբյանը քվեարկության է եկել բարձր տրամադրությամբ, ասում է՝ հաջողություն է մաղթում բոլոր թեկնածուներին։ Թող ամենքի գործն էլ հաջող անցկենա, իրանք էլ ոնց են ասում, գործով հաջողել են, խոսքով բոլորին էլ ցանկանում եմ առողջություն։ Մեկի Կոլոլյան, Արման Տիտանյան, լուրեր։